Վլադիմիր Վարդանյան. Շնորհակալություն Դիգին Գրիգորյան, բավական երկար ծրագրային ելույթի համար։ Մի բան իշ ասեցիք ես ձեր վերջի արտահայտությամբ, ասում եմ, ԱՄՆ Գերագույն դատարանը շտկել է հազարավոր դատարանների սխալներ և անմահացրել է իր սեփական սխալները։ Մենք հիմա այստեղ ենք, որպեսզի առնվազն ունենանք այնպիսի վճռաբեկ դատարան, որը սխալներ չի գործի և այդ սխալները չեն անմահանա և նոր պատուհանը չի ստեղծվի մեր հասարակության համար։ Բովանդակության և իշխանությունների տարանջատման հետ կապված մենք առանձին ընդմիջմանը կխոսանք, չեմ ուզում մաստեց ավալանք, բայց հիմա մի հարց առաջացավ, ձեր հիմնական գործիքը, որը դու պետք է կիրառվեք, կապորինի գույքի մասին, բռնականության մասին օրենքն է, սա համար է, այս հակակոռուպցիոն բլոկի իմաստը սա է, բայց երբ ձեր ելույթի մեջ կներեք հավատամք չտեսա այդ օրենքի իրագործելիության վերաբերյալ, ժամկետների հետ կապված կասկած արտահայտեցիք, որոշակյության հետ կապված կասկած արտահայտեցիք։ Հիշում եմ Ռուսաստանի Դաշնության Սամարգան դատարանի դատավորներից մեկը մի անգամ մի բան ասեց մեր դատավորներից մեկին, ասեց, եթե դուք այսքան քննադատում եք այս սահմանադրությունը, ոնց եք պաշտպանելու, հիմա այսքան քննադատելու պարագայում արդյոք վճռաբեկ դատարանում, որը պարտավոր է ապահովել օրենքի միատեսակ իրառությունը, դուք կարողանաք այդ հավատամքը ունենալ, պաշտպանել այն արժեքը, որը ըստ էության դրված է այս հակակոռուպցիոն բուրգի ստեղծման հիմքում։ Եվ հղում է կատարում Վենետիկի հանձնաժողովի կայացած ակտի վրա, բայց Վենետիկի հանձնաժողովը իր բոլոր ակտերում վերջում նշում է հստակ, որ մի դիտարկեք սա որպես վերջնական ակտ, վերջնական ակտը պետք է լինի ձեր դատական իշխանության կողմից կայացված ակտը այս հարցի վերաբերյալ, որը մենք պարտավոր ենք հարգել։ Հիմա իմ մոտ մի փոքր սենց սա կոգնիտիվ դիսոնանս է առաջացել ձեր ասասների, ձեր ընդհանուր հաշատ հետաքրքիր ծրագրային ելույթի և ձեր այդ հավատամքի բացակայության առումով։ Խնդրեմ, որ մեկնաբանեիք։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Իրականում գուցե այդպես ընկալվեր, որ հավատամք չկա, բայց ուղղակի փորձել եմ ավելի կարճ լինել և նշել այն խնդիրները, որ պետությունը ունի լուծելու, և այն պարտավորությունները, որոնք ստանձնել է պետությունը, որպիսին հանդիսանում է նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մեխանիզմը ներդնելով, դա արդեն իսկ նշանակում է, որ դա հավատամքն է և դրական մոտեցումն է, որտև եթե մարդկությունը գնում է այն ճանապարով, որ վերականգնում է արդարությունը այդ հանցավոր ճանապարով ձեռք բերված գույքի, ապօրինի ծագում ունեցող գույքի վերականգնման մասով, եթե գնում է պետություն այդ ճանապարով, դա նշանակում է, որ դա այն հավատամքն է և նաև իմ հավատամքն է, որ դա ճիշտ ճանապարհ է, որ պետությունը ստանձնել է։ Ես նշեցի այդ հանձնաժողովի, Վենետիկի հանձնաժողովի ներկայացրած ուրեմն հարցերի լուծման տեսակետից այն խնդիրները, որ արձանագրել է, որ չկա հետադարձ ուժի հետ կապված խնդիր, բացառությամբ ժամկետի հարցում, և նշեցի այն խնդիրները, որոնք բարձացվել են և բաց են թողնվել, և որոնք պետք է ուրեմն լուծում տրվի վճռաբեկ դատարանի կողմից։ Իրականում այդ արդարության մասին խոսքը կապված է նաև այս մեխանիզմի հետ։ Այդ հավատամքը կարծում եմ, որ իրավաբանների մեծ մասի մոտ կա, և ես լինելով նաև միջազգային իրավունքի հետ որոշակի առնչություն ունեցող անձ և նաև եվրոպական դատարանի ուրեմն դրույթների վերաբերյալ փորձառություն ունեցող և եվրոպական դատարան բողոքներ ներկայացնող անձ, ես կարևորում եմ այս ինստիտուտը և գտնում եմ, որ այդ միջազգային չափանիշները հաշվի առնելով պետք է մենք դա կիրառենք, ինչու, որտեղ մենք չունենք այդ ավանդույթը, մշակույթը այդ գործերի հետ կապված, և դրա համար նշեցի, որ մենք պետք է ղեկավարվենք միջազգային սկզբունքներով։ Արձագանք։ Դիգին Գրիգորյան, ես շուտվանից եմ չաղանչում, ես հավատամքի մասին համոզված եմ, եր գիտեմ ձեր նաև ընդհանուր հակակոռուպցիոն մոտեցում է արժեպանությունը, պարզապես ելույթի մեջ պետք էր դա ավելի հստակ ընդգծել, բայց այդ ու հանդերց մի լավ արտահայտություն կա, ցանկացած միլիոնատեր ասում է ինձ մի հարցեք, որտեղից ինձ առաջին մեկ միլիոնը, մնացածի բոլոր փաստաթղթերը ձեզ կներկայացնեմ, հիմա որ ժամկետ հետ կապված ձեզ մոտ սենց հարցը առաջացել,
Եթե մենք վերջի 2-3 տարին ենք նայում, Սաղել կարողանում են փաստաթղթերով ամեն ինչ հիմնավորել։ Ամբողջ խնդիրը սեփականաշնորման ժամանակահատվածից ի հայտ եկած այդ բարդություններ, պանձը ստանում էր 34,000 դրամ աշխատավարձ մաքսիմում, բայց չգիտես ինչի ամսական 34,000 դոլարից ավել էր ծախսում եւ այդքան գույք էր ձեռք բերում։ Եվ եթե մենք այդ շղթան քանդենք, ապա ես չգիտեմ ոնց ենք մենք իրականացնելու արդարադատություն։ Դա կլինի արդարադատության, կներեք, պարզապես իմիտացիա։ Շնորհակալություն։ Համաձայն եմ, պարոն Վարդանյան, բայց ամեն դեպքում պետք է հաշվի առնել, որ այս ինստիտուտը մենք նոր ենք ներդնում և չպետք է թույլ տանք, որ ինքը գնա սխալ ճանապարով։ Մենք պետք է հաշվի առնենք բոլոր շահերը և դրա համար եմ ասում, մեր համար պետք է ուղենիշային լինեն միջազգային պրակտիկան և միջազգային կառույցների ուրեմն կարծիքները։ Այո, մենք կարող ենք ձևավորել մեր պրակտիկան և դա կարծում եմ, որ կլինի, բայց պետք է լինենք զգուշավոր և հաշվի առնենք բոլոր ասպեկտները այս խնդրի։